Հասարակական կարգը
Եվս մեկ անգամ զգուշացնում եմ, ստափեք եւ հեռանաք դեպի ազատության պողոտան։ Արգելի լրագրողներ, խնդրում եմ նույնպես դուք հեռանալ, որպեսզի բացվի մարշալ պողոտան։ Խնդրում եմ ձեզ չխոչընդոտել ոստիկանության աշխատակիցներին, օրինական պահանջներին, որպեսզի դուք եւս չմեղադրեք ոստիկանների, որ ձեր նկատմամբ եղել է ոչ համաչափ։ Դուք լինում եք պահել, կոչընդոտում եք մեր օրինական գործողությունը։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ ձեզ չխոչընդոտել ոստիկանության աշխատակիցների գործողությունները։ Շնորհակալություն։ Արգելի լրագրողներ, դուրս եկեք, դուրս են գալիս, դուրս են գալիս Գնացեք ընդդեղից, հանեք խառնակիչներին, իդեմս նախախորհրդարանի եւ արտիստի Կիրիրյանների, եւ ստեցուք մի թանգարեք, չեք կարող, բռնություն չեն կիրառում, օրենքով սահմանված գործառույթ են կիրառելու, ժամանակ էլ տվել է, բռնություն չեն կիրառում, ես որպես հիմնվելով օրենքի դրույթի վրա մեզանից շատ կրելու եք նաև դուք, ասեք, ես ինչ ուզում եք ասեք, ասում եմ բռնություն գործադրելը հանցում, դուք հասկանում եք դա ինչի, բամբա էտ դղ կուրը, բան, զրայ ժիլը, մետ էտ ինչ։ Իրավական հիմքերն եք ուզում, պարոն Փաշյան, ես ձեզ ներկայացնում եմ իրավական հիմքերը, խնդրեմ, հավաքների ազատության մասին, երկրորդ գլուխը, եթե հավաքնականացում ես սույն օրենքի երկրորդ գլխով նախատեսված իրազեկման վերաբերյալ պահանջների խախտմամբ, ապա ոստիկանությունը պարտավոր է բարձրախոսով տեղեկացնել, որ հավաքանորինականը եւ որ մասնակիցները ենթական օրենքով սահմանված պատասխանատվության շարունակությունը կարտացեք, բայց չի կարելի, հիմա մենք բացենք նայե, շարունակությունը կարտացեք, բայց եկեք բացենք նայե, դուք կարող կբացեք դնայք, շարունակությունը կարտացեք, ես դա կարտացեմ, որ ապահովել խաղաղ բնույթը, կարտամ, եթե հավաքը խաղաղ բնույթ ունի, բայց եկեք մենք բացենք, միջով շարունակեք, ես կարտացել եմ, մենք պարտավոր ենք աջակցել խաղաղ բնույթը, բայց խաղաղ բնույթ չի կրում, ինչով, բա մի շաբաթ ինչի չեք ծնում, մի շաբաթ շարունակվում է։ Դե մենք բացատրում ենք, քաղաքացիների ժողովրդին, որ դեր գործող ոչ խաղաղ բնույթը բացատրեք։ Անօրինական է։ Ինչ ոք ձեր մեջ կանարտի սադրիչներ, որոնք պլանավոր են որոշակի որ գործողությունն է իրանք ոչ խաղաղ, այդ բացատրի, խնդրում եմ։ Արգելի, փակել են։ Մի շաբաթը փակել են։ Մենք բացատրական պետք է լինեն, այս զիպինի բաները, յաշիկները քանդում հավաքում էին, եկավ այդ արանքներով պտտվեց, ուսերներին թփթփացրեց, թողեց գնա։ Արի, եկավ ներողություն։ Բացատրեք։ Պարմարության, պարմարության։ Արգելիս գնացի բացատրություն։ Որտե՞ղ բանացիները միշտ ծուցաբերեցի։ Գետել եմ։ Գտան, ճիշտ է, արգելիս գնա։ Եվ բանոսեք, ես էլ եմ ուզում ասել, որպես ազգային ժողովի պատգամավոր, եթե քաղաքի վարչության պետի, ես ասում եմ, որ եւ օրենքի, եւ մնացած քաղաքացիական, եւ բոլոր տրամաբանություններով բռնությունը անթույլատրելի է։ Դուք չեք փորձել ուրիշ որևէ ձևով այս իրավիճակը արդ։ Դուք մի շաբաթ լռել եք, հիմա եկել եք բահաններին եք տպտել։ Ու մեկ բացատրեք։ Ես էստեղ եմ եղել։ Ինչ եք բացատրել։ Բացատրեք, որ նրանց գործողությունը անօրինական է, ասած ես եմ բացատրել։ Օրինակ ասում եմ, եթե նույնիսկ ապօրինի է, եթե խաղաղ բնույթ ունի, դուք պարտավոր եք աջակցել։ Մի կողմ եք նայում։ Նայ, վերցրեք մյուս կողմը ցույց տվեք։ Բայց երևույթ։ Խնդրեմ։ Եթե հավաքը օրինակի երկրորդ գլուխը, բացեք նայեք։ Այդ իրազեկումների մասին։ Բացեք նայեք։ Խնդրեմ, բացեք նայեք, եթե միան իրազեկումները չի, բացեք նայեք։ Խնդրեմ, բացեք դու լրագրողներին նայեք, ես պետքա գնամ։ Ես բացեք, չեմ ապուսակցունից գնում եք։ Բացեք նայեք, ինչա։ Երկրորդ, դուրս եկեք։
իրազեկման անցկացվող հանրային հավաքն է, այսինքն ժողովուրդ ջան, պարոն Հուսի, ես օրենք ասում եմ, որ մարդը պետք է իրազեկում ներկայացնի նոր հավաք, ասում եմ, եթե այս երկրորդ գլխի խախտման բա իրականացվի, ես չեմ կարող չիմանալ, ես պարտավոր եմ էսօր, ես օրենք լագնի, ասենք ժողովուրդ իմանալ, բայց եթե խաղաղ բնույթ ունի, պարտավոր է հաջողության մեջ շարունակել Ես Գասպարյան Վովան եմ, ես Վովան եմ, մեջները բելուկները թավակեք արա, գնացեք կոպերը, գնացեք կոպերը, ձրամանք եսկարը, գնացեք. Здравствуйте, мы с Украины, можете два слова объяснить? Почему? Объясните, что это? Давай, Микрофон анчатек берегте. Микрофон анчатек берегте. Микрофон берегте. Шайк, тошит тертелю. Микрофон. Микрофон. Հստակ կարող եմ ասել, ես միջազգայինագետ եմ, իրենց ուշ իրարելը ավտոմատ այդ կուսակցությունը կթռնի եժեկեից, ուրեմն կոչ եմ անում, հանրապետական կուսակցան այդ պատգամավորը, դուք էլ եկեք մեզ հետ կանգնել, մենք ժողովուրդ են, օրինակ ես կուսակցական չեմ. Թող գան ստեղ մեզ այդ միասին, ոչ ոք իրանք բան վատ բան չի ասում։ Մեր խնդիրը հետևյալն է, մենք կոնկրետ այս ժողովուրդը, եթե թույլ կտան, ես կանեմ հետևյալ հայտարարությունը, ստեղծված վիճակի հետ կապված, ով ինչ դիրքորոշում, այդ բացարձակապես այս պահին, այս խնդիրը հետևյալն է, որ բռնություն ես երիտասարդության նկատմամբ պետք չկիրառվի։ Խնդիր ունեն լուծելու 100 ձևով կարելի է առանց որևէ բռնության այս խնդիրը լուծել։ Բռնությունը պետք է բացառվի որևէ, այսինքն նույն կապ չունի ընդ որում որ կողմից, ստեղ բռնություն պետք է այսօր չլինի։ Ես դրան դեմ եմ, բայց այդ ինչ որ կատարումա, որոշում կայացնեք, գնացեք կոպերը հարեք, տղեք ինչ եք ուզում եք։ Ես ժամանակ եմ դուրում, մի ժամ ժամանակ որոշվեք, արիշ Սյոպա Ստևանը, որոշվեք, Սյոպա Ստևանը, այդ չորշտ է դրանը։ Մարդիկ խաղաղ նստած են, շարում են կազմակերպում։ Այո։